Ապրիլի 13-ին Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում հարուցված քրեական գործով որպես մեղադրյալ էր ներգրավվել Միհրան Պողոսյանը։ Նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում, իսկ Երևան քաղաքի ընդհանուր իավասության դատարանի կողմից խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը։ Ապրիլի 17-ին Միհրան Պողոսյանի նկատմամբ հայտարարվել էր տեղական և միջպետական հետախուզում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններին ստացվել հետախուզվողի գտնվելու վայրի վերաբերյալ։ Ապրիլի 19-ին տեղեկություններն իրացնելով Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության աշխատակիցների սերտ համագործակցության շնորհիվ Միհրան Պողոսյանը հայտնաբերվել է Կարելիայի Հանրապետության Պետրոզավոցկ քաղաքում և ձերբակալվել։